Փետրվար 13։ Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ փետրվարի 13 և տարվա յոթերորդ շաբաթ։ Այս անգամ երեք ընթերցում կատարենք, որպեսզի մեզ օգնի այն հիշելու, անգիր սովորելու այս շաբաթվա մեջ։ Հատվածն է Փիլիպպեցիներին 1:6։ Ես կկարդամ առաջին անգամ։ Եվ հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ այս բարի գործը սկսեց, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Այժմ ինքներդ կարդացեք։ Եվ երրորդ անգամ միասին կարդանք Փիլիպպեցիներին 1:6։ Եվ հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ այս բարի գործն սկսեց, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Ելից 37:1-ից 38:31, Սաղմոս 22:9-ից 15, Առակաց 8:12-ից 21 և Նոր Կտակարան, Մատթեոս 26:51-ից 75 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր։ Մինչ հաջորդ հանդիպում։